Միասին Վրաստանի հաջողության համար երկրի կառավարող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցության նախընտրած սկզբունքն է, որը հիմք է ծառայում երկրի կայուն զարգացման ու բարգավաճման գործում։ Վրացական երազանք կուսակցության կողմից նորընդիր փորձարանում Նինոց Մինդայի եւ Ախալքալաքի մունիցիպալիտետներից մեծամասնական պատգամավորության տեխնացու առաջադրված։ Գործող պատգամավոր Սամվել Մանուկյանի նախընտրական քարոզարշավը մեկնարկել էր ընթացիկ տարվա սեպտեմբերի 1-ին եւ բնակչության հետ պարոն Մանուկյանի հանդիպումը ներն ընդանում էին բնականոն ջերմ ու սրդապու խնդունելությամբ։ Սակայն, ինչպես հայտնի է, սեպտեմբերի 27-ին Արցախ-ադրբեջանական շփման գծում վերսկսված պատերազմի պատճառով ընդհատվեցին, որից հետո պարոն Մանուկյանի եւ ընդրողների հետ հանդիպումներն անցկացվեցին այլ ձևաչափով։ Ինչ եմ ուզում ասել, սկզբնական մենք շատ լավ էինք, այսպես ժողովրդի հետ լավ հանդիպումներ ունեցանք, պլանների մասին խոսացինք, անցածի մասին խոսացինք, բայց ցավոք սերդի ամսի 27-ից մենք կանգնեցինք մեր կարոզարշավները, ինչպես մենք գիտենք, ունեցանք ավելի լուրջ խնդիր, սկսվեց պատերազմ Արցախի եւ Ադրբեջանի մեջ, ու մեր կարոզարշավների ձևը փոխվավ, մենք կարոզարշավ չենք արել, մենք ուղղակի հանդիպել ենք մեր ակտիվի հետ էլի տարբեր գյուղերում, ուզեցանք ժողովրդի հետ մի քիչ ավելի մոտիկից ծանոթանանք, իմանանք ինչ խնդիրներ կա, գիտակցելով, որ պատերազմ է, ճիշտ է, բայց այս պրոցեսը կանգնեցնել անհնար է, Վրաստանը այս ընդրությունները պետք է անցկացնի, մենք անպայման ունենանք մեր ներկայացուցիչը Վրաստանի պարլամենտում, դրա համար մեր աշխատանքները ճիշտ է շատ դժվարացան, ու մեզ էլ շատ դժվար էր ժողովրդի հետ հանդիպել, խոսել քաղաքացիությունից, այլ խոսում էինք էլի նորից այր հայրենիքից, Արցախից, շատ մեդերմիկ լավ հանդիպումներ էր ստացվում, ասեմ ձեզ, այս վիճակում ժողովուրդը իրանց հարցերն էլ էին մոռացել, ճիշտն ասած, մենք չենք խոսել գյուղի խնդիրների մասին շատ, ուղղակի զուտ շապում եղել ժողովրդի հետ, այսօր ամենամեծ մեր պրոբլեմը երևի ժողովրդի հետ շապման պրոբլեմն է, մենք ժողովրդին ու մեր հայրենակիցներին ուզեցանք բացատրել, որ մենք իրանց նման մարդիկ ենք, մենք կարող ենք ամեն գործից խոսենք, իրանց հետ սեկանք, ուրախանանք, այսինքն ամենակարևորը, ինչ որ ժողովուրդ ուզում էին իմանալ, երևի իրանք իմացան։ Ինչ ասեմ, մենք հույսով ենք, որ անցկացրած այս նախընտրական աշխատանքը շատ տեղին էր, Նինոց Մինդայում կար կարիք ծանոթանալու, շեփվելու, որովը էլի մենք կարողացանք շատ փայլուն կատարել հանդիպումներով գյուղերում ժողովրդի հետ, ակտիվի հետ, խոսելով ամենօրյա մեր պրոբլեմների մասին, պատերազմի մասին, շատ սովորական ձևով լավ ծանոթություն կարողացանք ձեռք բերել ժողովրդի մեջ, լավ տեսնում էի ես, որ ամեն մեր խոսակցությունից հետո ժողովրդի մեջ ինչ-որ մի բան փոխվում է, այսինքն կար կարիք շատման, կարևոր չի մենք ինչ ենք խոսում, կարևորը կար շապում, մարդիկ հասկացան, որ իրենց թեկնածուն իրենց նման մարդ է, որի հետ կարելի ամեն թեմայով խոսալ։ Նախընտրական հանդիպումների ժամանակ մեր բնակչության կողմից բարձրաձայնվում էին մասնավորապես սոցիալ-տնտեսական եւ առողջապահության ոլորտին վերաբերվող մի շարք հիմնահարցերի մասին, որոնցից կարևորագույններից է Վրաստանի քաղաքացիության վերստանալու եւ այլ հարցերի մասին։ Պարոն Սամվել Մանուկյանը հույս հայտնեց, որ առաջիկայում այդ հարցերի կարգավորման համար կարվի ամենայն հնարավորը։ Եթե ես ճիշտ ասեմ, մինչեւ պատերազմը շատ հարցեր ունեինք, պատերազմից հետո միակ հարցներ ինչ ձևով կարելի է օգնել, ինչ կարելի է անել, կար տարբեր հարցեր, ֆեյք թերթերից, որ մեզի չեն թողնում, որ մեր օգնություն ուղարկենք, մենք էդ էլ ժողովրդին բացատրում էինք, որ այդպես բան չկա, այսօր Վրաստանը չեզոք դիրք է պահում, մենակ մենք ռազմական տեխնիկա չենք կարողանում անցկացնենք սահմանում, մեգալ մնացածի հետ ամեն ինչ, ինչ մենք ուզեցել ենք, մենք չենք խնդիր ունեցել, հումանիտար օգնություն, դրամավակ օգնություն, գյուղի կարտոշկայով, կարտոշկայի տեսակով, ամեն ինչ, ինչ հնարավոր է եղել, որ մարդը հավաքել է, այդ ապրանքը հասել է Հայաստան, մենք այսօր չունենք մի հատ օրինակ, որ ասենք, որ այդ ավտոն չի գնացել, եթե Հայաստանը ինքը չի եղել, որ մեզ Հայաստանից էլ են կապ ունենք սահմանից, մեզ ասում են, որ այս կարգի գրուզերը մենք չենք կարող ընդունենք, մենք էլ փորձում ենք ժողովրդին բացատրենք, որ ինչը որ Հայաստանը չի ընդունում, մենք պետք չէ որ ուղարկենք, այդ խնդիրը երևի ամենակարևորներից մեկն է,
այնակիցները, մեր քաղաքացիները, որոնք եղել են միշտ Վրաստանի քաղաքացի, ինչ-ինչ պատճառներով, այսինքն ձեռք բերելով հայկական քաղաքացիություն, կորցել են վրացականը, հիմա վերականգնեցնելը շատ դժվար է, այս տեստերի միջոցով, ես չէի ասի, որ դժվար է, շատերն էլ չեն փորձում, հույսով, որ էլ չի ստացվի, չեն փորձում, ես հույսով եմ, որ ինչ-որ մենք մի ճանապարհ կգտնենք, որ ժողովրդին վերադարձնենք իրանց վրացական քաղաքացիությունները, մարդը ծնվել է, մեծացել է Վրաստանում, կարող է ամենաշատը բացակայել է մի ամիս, երկու ամիս, այդ ընթացքում կորցրել է իրան քաղաքացիությունը, այսօր ամենամեծ նավերը մեր ժողովրդին ճավախքում ապրող կլինի վերադարձնել վրացական քաղաքացիությունը ինչ-որ մի ձևով, կամ ավելի հեշտացնել այդ տեստերի քննությունների ձևերը, կամ ինչ-որ մի հատ պիտի ձև մտածվի, ունենք մենք պրոյեկտներ, ասելու չի, հենց պարլամենտը է սկսեց գործելը, Ախալցխայի և ինչու չէ Ցալգայից մենք արդեն պայմանավորվել ենք մեր կոլեգաների հետ, ով որ պիտի, ես հույսով եմ, որ նրանք բոլորն էլ կլինեն նոր պարլամենտում, հույսով եմ, որ ինչու որ մի հատ ձև մենք կգետնենք այդ քաղաքացիության մասին, մենք առողջապահության մասին խոսալով կասեի, որ մենք շատ ունենք հիվանդներ, ով որ այսինքն թեկուզ և այդ քաղաքացիությունը կորցնելու պատճառով դիալեզ է անցնում, բարժոմիում շատ դժվար է, թանկ է, ինչու չէ նաև մեր քաղաքացիների համար շատ դժվար է, մենք չունենք մեր երկու ռայոններում դիալեզի այդ ապարատները, ես հույսով եմ, որ հնարավոր բանա, ճիշտ է նախկինում խոսք տրվել էր, բայց ես գիտեմ, որ ուշադրություն չի դարձրել, մնացել է, եթե այդ հարցը բարձրացվի նորմալ ձևով ուշադրություն դարձրենք, ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք կունենանք այդ ապարատները, որ մեր ժողովուրդը չգնան հասնեն մինչև բարժում։ Այս կարգի հարցերով կարելի է զբաղվել, մնացած հարցերը, որոնք կախված է ճանապարհի հետ, խամելու ջարի, ոռոգման ջարի, ես հույսով եմ, որ մեր մերյան անպայման շատ ինտենսիվ աշխատանքներ կտանի, որ մենք այդ խնդիրներից դուրս գանք, չունենանք, այսինքն մենք չենք կարողանում խնդիր չունենանք, կունենանք, բայց անպայման մեր ժողովուրդը մեր ընդրող այսօրվա մեր հայրենակիցները պիտի տեսնեն, որ տարվում է աշխատանք, անպայման հետևում է ամեն մի պրոյեկտը, ավարտը, որ մենք այսօր շատ դեպքեր ունենք, ես ասել եմ, էլ ուզում եմ մի հատ կերգվեմ, որ մենք ունենք պրոյեկտներ, արվում է այդ պրոյեկտը, ու ում համար, որ այդ պրոյեկտը իրականացվում է, այդ մարդիկը դժգոհում են հետո, դրա համար մենք պետք է հետևենք մինչև վերջ, հասցնենք այդ ավարտին, այդ պրոյեկտը, հետո նոր հաշվենք, որ մենք ինչ-որ մի գործ արել ենք, ես հույսով եմ, որ ժողովրդի հետ շփվելով ժողովուրդն էլ հասկացավ, որ մեր պլանները ինչի մեջ է, մենք ուզում ենք այս մեր ունեցածը, ինչ-որ մենք ունենք, ինչ-որ մեզ հասնում է մեր պետությունից, մենք ունենք բյուջետ, նորմալ ձևով այդ բյուջետը ծախսենք մեր ռայոնների վրա, որ ժողովուրդը զգան, որ այդ փողը իրանցն է։ Երկրի կառավարող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցության բազմանախագից գործունեության շնորհիվ երկրում կյանքի են կոչվել, մի շարք բարեփոխումներ և դեռ շատ նախագծեր առաջիկայում շարունակվելու են, իշխանության և հասարակության միջև փոխհամաձայնության միասնական ջանքերի արդյունքում հնարավոր կլինի ճիշտ նպատակների կանխագծումն ու հաջողության հասնելը, միասին Վրաստանի հաջողության համար։ Ես մի բան եմ ուզում ասել, 2012 թվականից մինչև այսօր ես վրացական երազանքի ղեկավարման այդ ժամանակաշրջանը մենք շատ փոփոխություններ ենք ունեցել դեպի լավը, կա երևի մենք մի քիչ ունենք պրոբլեմ PR-ի հետ, չի խոսվում այդ գործերի մասին, անցած ղեկավարությունը մենք հիշում ենք ամեն մի փոքր 3 մետրանոց ասֆալտի մասին կարելի էր մի 3 ամիս խոսում էին, բայց վրացական երազանքը իր գործանում է առանց PR։ Մենք տեսել ենք համեմատություններ, թեկուզ և ինտերնետում, Facebook-ում կա տենց էջեր, որ համեմատություն է տրվում, ինչ եղել մինչև 12 թվից հետո։ Շատ բաների մասի կարելի է խոսել, մենք շատ արած գործեր ունենք, մենք ունենք բուկլետներ, որտեղ որ այդ ամեն ինչի մասին գրված է, խոսվում է, ուզում եմ էլի կրկնվեմ, մենք ամենամեծ ձեռքբերումը վրացական երազանք կուսակցության ղեկավարության ժամանակ մենք ձեռք ենք բերել խոսքի ազատություն։ Մենք այսօր ազատ Վրաստանի քաղաքացիներ ենք, դեմոկրատիկ պետության, ռեալ, այսօրվա մեր նախընտրական օրերը ցույց են տալիս, որ մենք չունենք ընդհանրապես ագրեսիայի ինչ-որ մթնոլորտ, տենց ասեմ, կապված պետության հետ, ճիշտ է, առանձին մարտիկը չեն փոխվի, էլ իրանցին ձևերով ուզում են պրովոկացիոն ձևերով ինչ-որ էժան դիվիդենդներ ձեռք բերել,
Եթե դուք համեմատություն տնեք անցած ընտրություններին ու այսօրվա, ու պիտի լավ մտածեք, որ հասկանաք ես ինչի մասին եմ ասում, ժողովուրդը իրանք լավ զգում են, այսօր պետական աշխատողները, դպրոցի դասադուները, ոչ մի հատ խոսք, որ իրանք անպայման պիտի ձեն տան կամ եթե չէ իրանց կորտիսկի հեռացնեն, չունենք մենք այդ կարգի խոսակցություններ, մեր պետության սկզբունքն է դա։ Ես էլ էի մտածում, որ կարելի է սենց անել, նենց անել, բայց ես միշտ մեր կուսակցության լիդերների հետ խոսելով ասում էին, որ բա մեր տարբերությունը որը կլինի անցածների հետ։ Հիմա ես նույն բանը ասում եմ իմ ընկերներին, որ ժողովուրդ ջան, ընկերներ ջան, կարող է մի բան կա, որ ձեր դուրը չի գալիս, ինչը չի գալիս, այսինքն շատ մեղմ ենք բոլորի հետ, ճիշտ է, էդ է, տենց պիտի ալի, այսօր մեր պետությունն է մեր տերը, այսօր մեր իշխող կուսակցությունը սերմել է այդ ամեն ինչը, որ մենք ունենանք լավ վերաբերմունք իրար հետ։ Մենք անպայման չէ, որ մենք պիտի վախենանք ղեկավարությունից, անպայման չի, որ պատգամավորը պիտի ելնի թակավոր, մենք այդ ստերեոտիպները ուզում ենք քանդենք, որ ժողովուրդը հասկանա, որ ապրում են նորմալ պետության մեջ։ Մենք այսօր ցույց ենք տվել այդ բանը, այսօր երևում է պարզ, այսօր ոչ մեկը չի կարող ասի, որ այսօրվա ընտրությունները ինչ-որ մի ձևով ճնշում կա, ինչ-որ մի տեղ մեկի վրա, շատ ազատ հանգիստ թողած է, էլ ավելի օպոզիցիան կարող է ինչ-որ մի բան թույլ տա, բայց մենք մեզ չենք թույլ տալիս։ Մենք ունենք դեպքեր, որ պլակատներ են պոկվում շատ էժան ձևով, ունենք երեխեք քաղաքում հիվանդ փողեր են տվել իրանց, որ իրանք վանգան քաղաքում այդ նկարները պոկեն, այսինքն դա շատ էժան ձևն է, հին ձևերն է, մարդիկ չկարողացան, չհասցրեցին փոխվել, երևի ոչ էլ փոխվին։ Մեր կողմից ես չգիտեմ, որ մեկը մեր ասի, որ մենք ինչ-որ նեգարի հետ կապված խնդիր ենք ունեցել, շատ էժան բաներ են, չենք ուզում դրա մեջ խորանանք, բայց մեր օպոնենտներից մեջ շատ մարդ ունենք, ով որ ապրում են այդ դրանով։ Մեր այն հարցին, թե պարոն Մանուկյան, բացի ձեզանից նաև այլ կուսակցություններ են Նինոց Մինդայի և Ախալքալաքի մունիցիպալիտետներում իրենց մեծամասնական թեկնածուներին առաջադրել և բնականաբար իրենք են նախընտրական հանդիպումներ անցկացնում մեր ազգաբնակչության շրջանում։ Ձեր տեսակետն այս մասին։ Եթե ճիշտ ասեմ, ես ոչ մինչև պատերազմը, ոչ էլ պատերազմից հետո ես քարոզարշավ մեր օպոնենտներին չեմ տեսել, ուղղակի եղել է շատ փոքրիկ հանդիպումներ պատահական գյուղում, ես չգիտեմ, դի լավ է թե վատ էր իրանց համար, ես ճիշտ ասած մեծ ժողովրդի կամ պատձերշկատեսների չեմ տեսել, ճիշտ ասած, ես չեմ հանդիպել, ամեն մարդ իր գործն է անում, ունենք մենք կուսակցություններ, որի մասին կարելի էր մոռանալ, չխոսալ, բայց իրանց լիդերները դեռ խոսում են, ուզում են ինչ-որ ձեն հետ անեն կուսակցության համար, ամիկ նացիոնալների լիդերը Միխայել Սագաշվիլի արդարադրությունները մեր ազգի ու մեր պետության հանդեպ Հայաստանի շատ վատներ, ժողովուրդը այդ ամեն ինչը լավ է ընդունել, են գիտեն ու առանց մեր ասելուն իրանք իրար մեջ հակակարողություն անում են, նացիոնալների հետ կապված բոլոր կուսակցությունները երևի մեր ռեգիոնից ոչ մի հատ ձեն չկարողանան տանել, տանեն, բայց շատ քիչ։ Մեր բոլոր օպոնենտները նացիոնալների հետ կապված մարդիկ են, մենք չունենք ոչ նացիոնալ ինչ-որ կուսակցություն այսօր ներկայացված ճավախքում, եթե մենք հիշենք անցյալը, խոսենք անձերի մասին, նացիոնալնի մոզրաուբայի ներկայացուցիչներն են բոլորը ու շատ խիստ աշխատել են այն ժամանակով, բոլորը անձամբ ճանաչում են Միխայել Սարգաշվիլին ու երևի ինչև այսօր էլ շատ լավ ընդունում են, եթե կարելի ընդունել իրան, էլի։ Նախընտրական քարոզարշավն արդեն ավարտված է, հաշված օրեր են մնացել երկրում խորհրդարանական ընտրությունների կայանալուն, ամփոփելով մեր հարցազրույցը պարոն Սամվել Մանուկյանի հետ, մեր հարցադրումը հետևյալներ. Պարոն Մանուկյան, ինչպես գործող պատգամավոր, նույնպես և մեծամասնական պատգամավորության թեկնածու, այժմ ավելի սերտ չփվելով բնակչության հետ, տեղյակ եք նրանց ուզող հիմնախնդիրների հետ, ընտրվելու դեպքում ինչ սպասելիք ունի բնակչությունը։ Չէի ուզում առանձին հարցերի մասին խոսեինք, ես հանդիպումների ժամանակ էլ ժողովրդին ասում եմ, որ ժողովուրդ ջան, խոստումներ տալու չունենք կապված ճանապարհի կամ ինչ-որ, ես հաշվում եմ դրանք, որ թե ինչ-որ մենք մի բան անում ենք ժողովրդին, դա օրինական ձև է, որը որ պետությունը ներկայացնում է իրան ժողովրդին, ամեն մարդ ունենա պիտի ճանապարհ, գազ, լույս, դրա մասին խոսելու չունենք, երևի պատգամավորը դրա համար չի ընտրվում։ Ես ինչ էի ուզում ասեի, ես ամենամեծ իմ կոչը միշտ եղել է, որ մենք լինենք միասնական, կարող է մինչև ընտրություն որևէ մեկի մոտ չի ստացվում, ընտրություններից հետո կարելի համախմբվել, սկսել լուծել մեր հարցերը
կապված մեր հետագա կյանքին հետ։ Հանդիպելով ժողովրդին մենք միշտ ասում ենք, որ խոսք տալու չունենք բան, բայց ասում ենք, որ մենք կլինենք ձեզ հետ մինչև վեր։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ճիշտ հասկանալ խոսքերի միտքը։ Այսինքն, գալիք 4 տարին մենք ես անձամբ ամեն օր պատրաստ կլինեմ ձեզ հետ խոսելու, ընդունելու, դուք ոչ հերթի խնդիր կունենաք, ոչ հանդիպելու, եթե այդ հարցերը վերաբերվում է ինձ։ Ես նորից էի ուզում մի բան խնդրեի, որ դուք հուսահատ չլինեք։ Ես ամեն գյուղ մտնելիս ժողովրդի հետ խոսելով զգում եմ աչքերի մեջ, տեսնում եմ անվստահություն, հուսահատված են ժողովուրդը։ Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ մի գեղ մի գյուղում մենք չենք կարողացել հանդիպել, իրար հետ զարուցել, իրար հասկանալ, իմացեք, որ այդ մեր ոչ թե քարոզարշավը, մենք հաղթանակից հետո էլ ենք շփվելու անպայման։ Ոչ մեկը չմտածեք, որ մյուս հանդիպումը կլինի 4 տարի հետո, ինչ-որ միշտ եղը։ Ես ձեզ խոստանում եմ, որ անպայման առանձին կարող է ամեքիդ հետ չկարողանանք խոսել, առանձին խմբերի հետ, շատ մարդկանց հետ ենք հանդիպում, որոնք ուզում են շփվել, այդ մարդիկ ուզում են պետությանը օգուտ լինել, թեկուզ և ընտրություններին իրանց ձայնը տան պետական ներկայացին, բայց մարդը արդեն հուսահատվել է, խապված է երկար տարիներ, խապված ինքը, մարդը ուզում է շփվել, ճանաչել, այդ մարդում պիտի տևեսվի այդ հնարավորությունը։ Յուրաքանչյուր մեր քաղաքացին պիտի ունենա հնարավորություն ճանաչի ղեկավարությանը։ Ժողովուրդ ջան, ես խոստանում եմ, որ գալիք 4 տարի մենք անպայման իրար հետ կունենանք շատ հանդիպումներ, շատ գործերի մասին կխոսանք, հուսահատ չլինեք, անպայման ամեն ինչ լավ կլինի, մենք կունենանք հաղթանակ մեծ, բայց մեր ամենակարևոր հաղթանակը մեր պարլամենտական ընտրությունները չեն, դուք գիտեք, մենք ունենք էլ ավելի կարևոր հաղթանակ, ինչին որ սպասում ենք։ Ես հուսով եմ, մենք այս ամեն ինչը իրար հետ կվայելենք, ամեն ինչ լավ կլինի, փորձեք ճիշտ ընտրություն ունենալ, մտածելով գիտակցաբար, դուրս գալով անցած ապրածով, մեր գործերով։ Շատ ուրախ եմ, որ մենք կարողացանք մեծ մասսաների հետ շփվել, ժողովրդի հետ խոսել, ցավոք սերտի չկարողացանք շարունակել քարոզարշավները, որ ավելի մեծ մասաների հետ շփվեինք, բայց ես հույսով եմ, որ մենք ամեն ինչը կարելի է շարունակել, անպայման չի ընտրությունները, մինչև մենք հանդիպենք, մենք կարանք միշտ էլ հանդիպենք, խոսենք գործերի մասին, ամեն մի գյուղ, ամեն մի հանդիպումից հետո զգում եմ, որ մարդիկ ունեն մի խնդիր շեպման, մարդը ուզում է ինքը հասկանա, որ ինքն էլ է կարևոր։ Ես ասում եմ, որ ամենքդ կարևոր եք այս գործի մեջ, պետությանը մեջ, կյանքի մեջ, ձեզանից ոչ ուժեղ կա, ոչ խելացի կա, ամենախելացին ուժեղը դուք եք, ժողովուրդ ջան, ամենաիմաստ ունի ժողովուրդն է, խնդրում եմ ճիշտ ընտրություն արեք, որ մենք այդ ընտրությունը դարձնենք մեր ձեռքին դրոշը ու գնանք առաջ մեր հարցերը լուծելով։ Հիշեցնենք, 2020 թվականի օգոստոսի 31-ին հրապարակված կարգադրության համաձայն Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հոկտեմբերի 31-ը հայտարարեց ընտրությունների օր և դիմեց հասարակությանը։ Մեր երկրում խորհրդարանական ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի 31-ին, ինչպես նախատեսված է մեր սահմանադրությամբ։ Ուզում եմ դիմել մեր հասարակությանը և հորդորել հնարավորինս խաղաղ ճանապարհով անցկացնել այս ժամանակահատվածը ընտրություններին նախորդող այս երկու ամիսները։ Այս ընտրությունները հատուկ նշանակություն ունեն, մենք ևս մեկ անգամ կհաստատենք մեր երկրի ժողովրդավարությունը, հայտարարել էր Զուրաբիշվիլին։ Վերջում նախագահը հավելել էր, որ 30 տարի առաջ, 1990 թվականի հոկտեմբերի 28-ին Վրաստանում անցկացվել էին ժողովրդավարական ընտրություններ, մենք պետք է շարունակենք այս ավանդույթը, ամրապնդենք այն և աշխարհին ներկայանանք որպես ծայրաստիճան ժողովրդավարական երկիր, մենք կարող ենք դա անել, հայտարարել էր նախագահը։